Բարև, ճակերտներում այսօր պարոն Կարեն Աղամյանն է։ Կարեն Աղամյան, նկարիչ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, ծնվել է Երևանում, ավարտել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտը։ 1970 թվականից դասավանդում է այդ բուհում, 1988 թվականից պրոֆեսոր, 88-ից 95 թվականներին Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտի դիզայնի ֆակուլտետի դեկան, 1974 թվականից խորհրդային միության նկարիչների 88 թվականից դիզայներների միության անդամ, 1998 թվականից Հայաստանի նկարիչների միության նախագահն է, անհատական ցուցահանդեսներ է ունեցել Հայաստանում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Չեխիայում, Ռուսաստանում, Չինաստանում, Բելգիայում։ Նրա գործերից պահվում են Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Ֆրանսիայի ազգային պատկերասրահներում, արվեստի թանգարաններում։ Ինչպես սկսվեց օրը։ Ինչպես եւ ամեն օր գրեթե, բայց ամեն օր ունի իր առանձնատկությունը։ Այսօր ես նայում եմ երկնքին, տեսնում եմ, որ ռայել է, բայց կարծես թե հույսեր կա, գարնան շունչը, այսպես թե այնպես զգացվում է։ Եվ դա ուրախացնում է։ Անշուշտ, իհարկե։ Իսկ այս գարնան շնչից զատ կա մի գիրք, որը հայ մարդը պետք է անպայման կարդացած լինի։ Եթե հարցը ուղղում եք այդպես, մի գիրք շատ կդժվարանամ, բայց մի քանիսը գուցե։ Անկասկած ես շատ կուզենայի, որ հայ մարդը կարդար Վերք Հայաստանի պարտադիր։ Իսկ լավ, մեկով ավարտենք։ Տեսակ, ի վերջո մեկը գտնվեց։ Հա, գտնվեց։ Որտեղ երկրորդը ուրացում ես, նրանց հետ ուղղասեմ մեծ շարան և դժվար արդեն կանգառան։ Այո, այո։ Հայ ձեր բնութագիրը ինչպիսին է։ Գիտեք, նման մի հարց մի անգամ ինձ տվել են Ճապոնիայից, և ես բավական նշանավոր անձնավորության կողմից էր, և հետո մեծ միջոցառում դա դարձավ, և ես գրել էի, որ իմացյալ մահ անահություն է, և իմացյալը, չիմացյալը դա չարիք է վերջաշուն, մահը իսկապես։ Եվ պարզվեց, որ ճապոնացի այդ հսկա ազնավորությունը, որը համաշխարհային դեմք է, տեսակույք է դա, նաև որ մեկնաբանում էր խոսքերը, մոտ 2500 տեղանոց մի դահլիճում Տոկիոյի Գոկա Սակայի համասրանում, և ուսանողներին ասում էր, որ տեսեք, մենք այսպեսի հարց ենք տվել այս մարդուն, ես էլ այնտեղ ներկա էի, թարգմանությամբ լսում էի, և ասեց, որ նա այսպես պատասխանեց իր ազգի վերաբերյալ, և ասես, դու գիտեք, ես 20 տարեկան հասակում կարդացել եմ Եղիշե, և այդ բառերը ինձ մտել է տպավորվել։ Ես շատ զարմացա, քանի որ ես չէի գրել, ով է հեղինակը բառերի, որ մտածի, որ նա կրկնում է և ուզում է ինչ-որ դուր գալ մեզ կամ մյուսներին։ Պարզվում է, սա այն խոսքերն են, որը գնահատում է ոչ թե միայն մեր կողմից, այլ մեզ գրեթե գուցե շատերը և ճանաչում են հենց այդ բնութագրով։ Այնպես որ ես իմ պատասխանը այս պահին էլ դա է։ Այո։ Որ ֆիլմն եք շատ սիրում։ Էլի մեկ ասեմ։ Այո։ Հիշում եք Բերգման Մորը Բացատը։ Իհարկե։ Եղել եք Արևմտյան Հայաստանում։ Ոչ։ Թող տարօրինակ չթվա, բայց չեմ եղել։ Բազմաթիվ արևմտներ եղել եմ, առաջարկներ, բայց չեմ կարողացել։ Ինչ է խանգարել։ Չգիտեմ։ Ինչ-որ ներքին մի բան կա, որը մեր շատերի նախնիներն են այդտեղից, և իմ մայրը օրինակ ծնվել է Ստամբուլում, իմ տատիկը Խարպերցի է, պապս Սիվրի հիսարցի, և իրենց ընտանիքից ոչ ոք չի պահպանվել, և տատիկի և պապիկի կողմից։ Հիմա սրտաճեմլիկ բաներ չասեմ, բայց ես դժվար եմ մտածել, որ գնալու եմ այն վայրը, որը մենք մեր սխալների պատճառով կորցել ենք։ Չեմ ուզում ասեմ մեղադրեմ այս կամ այն բան, բայց… Այո։ Երևանում կա ձեզ համար շատ նվիրական անկյուն։ Կա։ Դա կինոյի տարածք, կինոյի տան տարածքն է, որտեղ ես կինոյի տուն։ Եվ դրա դիմացը կա մի շենք, որը կոչվում էր Կաուչուկի շենք կամ Բակալեի շենք, մեծ հասակների ուրի հիշեն, այդ տարածքը ինձ համար շատ հարազատ է, որտեղ իմ մանկությունը և երիտասարդությունը անցել այդտեղ։ Մենք ունենք մի սեփական տուն, որը գտնվում էր հենց կինոյի տան տեղը, 69 թվականին սկսեցինք քանդել մաս-մաս,
մենք ունենք այգի այդտեղ, սեփական այգի, որտեղ ես իմ անցկացրել եմ երջանիկ օրերը, 1500 քառակուսի մետր միայն այգի քաղաքի կենտրոնում, այն ժամանակ դա այնքան կենտրոն չէր, բայց էլի կենտրոն էր. Խոսում էր գետարը, խոսում էր մի քիչ այն կողմ կար ուրիշ խոսացում էր հոգեբուժարան, այո, ես հիշում եմ հոգեբուժարանի քանդելը, հիշում եք, այո, որովհետև գնում էի դինամո ստադիոն ֆուտբոլ նայելու, հա, եւ տարօրինակ է այսօր հնչում, բայց այդ հոգեբուժարանի պատուհաններից հոգեկան խանգված մարդիկ էին երևում, գորգռում էին, բան եւ դա. Ես լավ հիշում եմ, որ խաղից հետո հարցնում էին, ինչպես ավարտվեց խաղը։ Այսինքն դերակցություն կար դեպի կենք։ Ես հիշում եմ, որ մեր տան արջևով մի հոտ բազմություն էր գնում ֆուտբոլ, հետո վերադառնում էր։ Միակ ուղին էր դեպի հանրապետական ստադիոն։ Եվ հաղթանակից հետո գոռում էին Հովիվյան, Հովիվյան, չէ՞։ Մի անգամ ես գալի եմ պատմել Հովիվյանին, գիտեք, հիշում եք այդ կար ժամանակ, որ երեխա կամ ինչ ավելի հասա, վազում էին դաշտ, ինչ որ ախունիկ էին նվիրում ֆուտբոլիստներից մեկին, որ դա թռցնի, հետո միլիցիաները իրատիպտե չէին թողնում, բայց ամեն դեպքում շատ չէին խստանում, մի անգամ ես արել եմ այդպիսի քայլ, երևի 7-8 դասարանում վազել եմ, Հովյանին տվել եմ սպիտակ ախունիկ, և նա այդ օրը գոլ խփեց, և ես ասում եմ, սա իմ շնորհքը նույնպես կա դրա մեջ։ Ես հին պատմությունները միշտ քաղցր են թվում, և երևի այսօրվա երիտասարդները նույնպես պետք է շատ ուշադիր լինեն և հիշեն իրենց այն պահերը, որ ապրում են, երբ մարդ մեծանում է, սկսում է հասկանալ, որ ամենալավ ժամանակները եղել են, ոչ թե այն ժամանակ էր լավ, այլ մենք էինք լավ, կամ մենք էինք երիտասարդ, և ամեն ինչ ավելի թարմ, ավելի հետաքրքիր էր։ Կա աշխարհում մի քաղաք, որը նույնպես շատ հոգեհարազատ է ձեզ։ Կդժվարանամ ասել։ Փորձեք։ Գիտեք, ժամանակ կար, որ շատ էի հաջող լինում Մոսկվայում, բավականին հարազատ էր, և կենտրոնական մասերը կար Կադիևիչ, Գորկո փողոցը, որ հիմա Տվերսկու է, բայց ես վերջերս, երբ որ գնում եմ նույն քաղաքը, նա ինձ արդեն հարազատ չի։ Փոխվել է շատ բան, այնպես, ինչպես և Երևանն է փոխվել։ Հիմա չեմ կարող ասել, Երևանը հարազատ չի, բայց Մոսկվան այլևս հարազատ չի։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Որից է խմիչ չեմ նախընտրում։ Ջուր։ Ջուրը կասկած։ Դե հարցը շատ ճիշտ էր դրված, ես ուրիշ ուղղությամբ գնաց։ Այո, նախընտրում եմ ջուր։ Ես եթե ոգերիս խմիչների մասին ասեմ, առիթից առիթ, եթե առիթ կա, իհարկե կարող եմ ուտել և կոնյակ, և օղի, և գինի, բայց դա իմ նախընտրած խմիչները չեն։ Իսկ առիթներ շատ են լինում հաճույքով։ Եթե փնտրես, միշտ կլինի։ Ինձ համար շատ չեն լինում, որովհետև շատ չեմ փնտրում։ Զենք ունեք։ Ոչ։ Ինչպես թե զենք չունեք։ Նկարիչները միշտ զենքը իմ վրցին։ Նկարիչները գրողին էի, գրիչն է։ Նկարիչները միշտ զենք ունեն։ Նրանք ворս են սիրում, ворսի են գնում։ Ուրեմն, տեսեք, ես նկարիչ եմ, բայց ես ոչ թե ворս չեմ սիրում, այլ ատում եմ ворսորտներին։ Եթե դուք հանգարց ворսորտ եք, ես ձեզ կփորձեմ ատել, եւ ասացում եմ, ինչի՞։ Չի կարելի ворս անել։ Չի կարելի։ Ես ворս երբեք չեմ արել եւ չեմ էլ պատկերացնում։ Ну, չնայած եթե այդ եթե ընդունենք։ Չէ, շարունակ եք։ Դա սպանություն է բնության։ Այո։ Բայց ճշնամուկ այլ է սպանել։ Տեսակ, ուրեմն պետք է մարդ տիրապետի զենք։ Պետք է տիրապետի։ Իսկ կոչումներին ինչպես եք վերաբերվում։ Շատ դրական։ Եվ շատ բացասական։ Սկսենք դրականից։ Դրականը նա է, որ կոչում տալու որևիցե մեկին կամ պարգևատրելով որևիցե անձի, հասարակությունը կամ պետությունը շեշտում է, որ սա է ճիշտ, սա է մեր արժանիքը, պետք է հետևել, փորձել, նմանվել, բայց բացականը վերաբերում, քանի որ եթե սխալ ես հանձնում, սխալ մարդ ես ստանում այդ կոչումները, ամբողջ խեղաթրվում է։ Ուրեմն հետևորդները սկսում են ուրիշ բան մտածել։ Ուրիշ բան մտածել, և կեղծ արժեքների հետևից են գնում, իսկ այնպես որ այսօր մի փոքր մոտեցնենք այդ երկրորդին։ Ձեր ստեղծագործական գործունեության ամենավճռորոշ պահը ո՞րն է եղել։ Կամ պատասխանատու, կամ կոնեսենս։ Գիտեք, որն է եղել, երբ ես
Մանկուց շատ շուտ եմ սկսել նկարել, 5 տարեկան հասակից, արդեն բոլորը գիտեն, որ ես պետք է նկարիչ դառնամ։ Բազմաթիվ համաշխարհային մրցանակներ եմ ստացել, ես երեխա էի, չէի իմանում, մեծերն էին դրանով զբաղվում, Պիրոր պալատի սան եմ եղել երկար ժամանակ, հետո սովորեցի Թերլեմիզյանի համաս ինստիտուտում, ուսումնարանում ելիգարան նկարչի բաժին, և դուք ասեցիք պատասխանատու կամ բեկումնային գուցե։ Գերվարսի թատերական ինստիտուտ ընդունվելից, որ հիմա Գերվարսի ակադեմիան է, ես որոշեցի, որ ոչ թե պետք է ընդունեմ գեղարվեստի բաժին, այլ արդյունաբերական դիզայնի բաժին։ Եվ այդպես էլ եղավ։ Ավարտել եմ Գերվարսի թատերական ինստիտուտի գեղարվեստի բաժին, ոչ թե գեղարվեստի, այլ արդյունաբերական էսթետիկայի բաժին, որ հիմա կոչվում է դիզայնի բաժին, և իմ դիպլոմի մեջ գրված է նկարիչ կոնստրուկտոր, իսկ իմ դիպլոմային թեման դա էլեկտրոմոբիլ։ Նախ արդյունաբերական այդ դիզայնը նոր բան պետք է լինի։ Նոր էր, 64 թվականից սկսվեց։ Էլեկտրոմոբիլ, այդ Ժյուլ Վերնի մոդելը նույնիսկ չկար։ Չկար, իսկ 69 թվականին ես ունեմ, որ բոլորը իմանան, որ հիմա մենք խոսում ենք Տեսլա, հիբրիդներ եւ այլն։ 69 թվականին արդեն փորձարկում էին էլեկտրոմոբիլ Երևան երազ գործանում, որի տեխնիկական հագեցվածություն, էլեկտրոնիկան բան մշակված էր Երևանի այսօրվա ճարտարաշինարական Պոլիտեխնիկ ինստիտուտում, իսկ ՏԱՊԿ-ը մշակվում էր երազ գործարանում, իսկ ես դրա մեջ մի փոքր մասնակցություն եմ ունեցել, քանի որ շատ էի սիրում այդ ասպարեզը, և երրորդ կուրսից գնացի, խնդրեցի ինձ ընդունեն երազ գործարան որպես կոնստրուկտոր և որպես դիզայներ, որը անծանոթ էր, բայց ինձ ձևակերպեցին գլխավոր կոնստրուկտորի օգնական, թեթևակալ, և դասից փախնում էի գործարան։ Այնպես որ ասածը ստույգ է, ես իմ աչքով տեսել եմ։ Գիտեք, մի առիթով դուք ասել եք, որ եթե մարդը առհասարակ գոհ է իր արածից և իր կյանքից, ուրեմն նա այլևս չի ապրում։ Ասել եմ։ Չեմ հիշում, երբ եմ ասել, բայց մոտավորապես այդ կարծիքին եմ, որ եթե մարդը սպառել է իրեն, այդպես ասեմ, նա արդեն ապրելու իմաստ չունի և մահը վրա է հասնում։ Կոպիտող չէ հնչի, բայց այդպես է։ Եթե մարդ շատ գոհ իրանից և այլևս ձգտում չունի, ճիշտ ձևակերպեմ, եթե ձգտումներ չունես, դու չես ապրի։ Եթե հետարկությունը կորցրել ես կյանքի, չես ապրի։ Կրկնում եմ, գրեթե նույնը։ Այո։ Այսինքն նա շարունակ պետք է ինչ-որ բան որոնի։ Պետք է հետարկվի կյանքով, պետք է կյանքը իրան հետարկի լինի, և պետք է որոնի։ Եթե նա ստեղծագործող է իր բնույթով, ամպայն չի, որ նա աշխատի որպես նկարիչ կամ կոմպոզիտոր, եթե մարդը իր ներքուստ ստեղծագործող է և հետարքրասեր է, կապրի։ Դուք արկածախնդիր եք։ Չգիտեմ։ Ինչպես թե չգիտեք։ Չեմ մտածել։ Երևի այո։ Երևի այո։ Այդպես ավելի հետաքրքիր է։ Այդպես ավելի հետաքրքիր է։ Իսկ հեղափոխությունների նկատմամբ ինչ վերաբերմունք ունեք։ Պատմություն եմ մարդկության ցույց է տալիս, որ հեղափոխությունները բերում են չարիք, փոխում են ինչ-որ, բերում են չարիք, բայց հետո այդ թափը ինչ-որ ոգևորում է և սկսում է դեպի բարիք գնալ։ Հիշենք ֆրանսիական հեղափոխությունը, որ արյունահեղ էր, բայց հանրապետությունը դա բարիք էր վերջի աշխով, չնայած հիմա որն է, ճիշտ չգիտեմ։ Իհարկե ցանկալի է, որ լինի ոչ թե ռևոլյուցիա, այլ էվոլյուցիոն տարբերակով աճեր, բայց ռևոլյուցիան կարծում եմ մեկ-մեկ բերում է այնպիսի լճացման և այնպիսի ցանկությունների փակում, որ հետո պայթում է։ Հետո էվոլյուցիայի համար շատ ժամանակ է պետք, իսկ համբերություն չկա։ Դրա համար արում է ավելի կարճը։ Իսկ մեր քաղաքակրթական իմացության դաշտում, ցանկացած ժամանակների, ցանկացած երկրից, կա մեկը, որի կյանքը կամ գործունեությունը ձեզ համար համակրելի է։ Դուք խոսում եք այսօրվա առհասարակ։ Առհասարակ, բիսի, առաջ, հետ։
Գիտեք, ասենք ինձ համար աշխարհի մեծագույնների մասին եթե խոսենք, իհարկե Լեոնարդո Վինչին դա ինձ համար մի անհասանելի մեծություն է։ Եվ օրինակ ձգտելու դուք որպես գեղանկարիչ եք ընկալում եւ գուցե ավելի քիչ գեղանկարիչ, քան որպես քնդանոց ստեղծող կամ հայտնագործող կամ մտածող արարիչ Աստծո տված շնորհքը շատ ժամանակից շուտ ինք այդ բաները անում էր, որը հիմա ենք հասկանում, ինչքան դժվար է, գիտեք, ժամանակից առաջ են գնել։ Այդպեսի մարդ էր։ Իսկ կա մի ժամանակաշրջան, որտեղ գոնե սենց հարևանցի ցանկանայիք հայտնվել։ Ժամանակահատված։ Ինչ որ տենց մի ժամանակահատված։ Ես կարծում եմ ապրել եմ շատ լավ ժամանակահատվածում։ Ես չեմ կասկածում, բայց եթե կա հնարավորություն։ Չեմ էլ փորձի մտածել։ Կա հնարավորություն, մի քանի օր։ Վերադառնամ նույնը։ Կրկին։ Կինոյի տուն եւ այլն։ Գուցե այս փորձով եթե վերադառնաս, մի քիչ ուրիշ ճանապարհ կգնար, չգիտեմ, բայց շատ հետաքրքիր կլիներ։ Համես չեմ ուզում պատկերացնել ինձ, ասենք միջնադարում կամ ապագայում, չեմ ուզում։ Չէ։ Որևէն։ Պատմական ինչ իրադարձություն է ձեր վրա տպավորություն գործել։ Իհարկե հիմա որ Արցախյան պատերազմը եւ հաղթանակը շատ մեծ տպավորություն։ Իհարկե մենք ունենք եւ տխուր օրեր, որի հարյուրամյակը նշեցինք, բայց շատ ավելի տպավորիչ պետք է համարել հաղթանակները։ Մարդկության որ գյուտն է ըստ ձեզ շատ նշանակալից։ Եթե մեկի մասին խոսենք, գիտե գուցե անիվը։ Անիվը ինչ արեց։ Ամբողջ փոխեց։ Ամեն ինչ փոխեց։ Անիվը մենք միայն չպատկերացնենք մեքենայի կամ գնացքի, բայց անգամ են դուրը սղացող դուրը էլի անիվների վրա եւ ասում եմ մեծ հայտնագործություն էր։ Թռնելը, թռչելը եւ այլն դա թռչուններ է արել կամ քայլելը եւ այլ։ Բայց անիվը կարծես մարդկության կարևորագույն գյուտն է, կարծեմ, որտեղ բնության մեջ քարերը գլորվում են։ Քարերը գլորվում են։ Մանավանդ երկրաշարժից հետո կամ ժամանակ։ Համաձայն եմ, բայց նրանք նպատակը ուղղված չեն գլորվում։ Այո։ Չնայած ես ասում եմ, բնության մեջ չկա, բայց ինչ-որ միտեղ կարդացել եմ մի կենթանու կամ թե մի բզեզեր, թե ինչ էր, որը քարերից հետո եթե թեկություն էր տեսնում, նա դառնում էր կծիկ եւ գլորվում էր, ավելի առաջ էր հասնում։ Այսինքն բնության մեջ նույնպես եղել է նման գյուտ։ Կրճատում էր իր ճանապարհը, արագացնում էր, եւ հեշտացնում էր առանց էներգիա ծախսելու ահագին ճանապարհ էր անցնում։ Ինչ որ նման բան ես հիշեցի նոր։ Այո։ Կարծեմ կա։ Տղամարդը ինչ է փնտրում կնոջ մեջ։ Կանացիություն եւ իր սերունդի շարունակություն։ Բայց կանացիությունը պարտադիր է։ Պարտադիր, որտեղ եթե չնի դա չի ձգտի իր միջոցով շարունակել իր տեսակը։ Դա այն բանալին է, որով նա կայտակղվում է, փորձում է բացել եւ անել իր պատմական կամ գենետիկ միսիան իրականացնել։ Մանկությունից ինչ դրվակ կա, որը անջնջելի է առ այսօր։ Դժվար է համատել մի քան։ Ունեք ես միջեմ այս Հաճիկով հիշում եմ, որ ինչպես էր պապիկս գիրք կարդում, երբ որ ես դեռ կարդալ չգիտեի եւ ինձ համար գրքեր էր։ Ուրեմն Ժյուլ Վերներ կարդում։ Բարձրաձայն։ Բարձրաձայն, որպեսզի ես լսեմ։ Ես դեռ կարդալ չգիտեի։ Դա իր ամորանալի պահեր են։ Իսկ մեր տոնացույցում կա ձեզ համար շատ առանձնահատուկ մի տոն։ Ըստ երևույթին չէ, կդրվում ասել, երևի նոր տարին տարվա սկիզբը, որտեղ ամեն տարվա սկզբին դու ինչ-որ վերլուծում ես անցածը եւ փորձում ես նոր ծրագրեր մշակել ապագայի համար, լավատեսություն։ Միայն ծրագրեր չեն, ծանր կերակուրներ են, օրդիբուն, շարունակ։ Դու ընդհանուր ուրախություն կա։ Ըստ երևույթին մարդ չի կարող ինքնուրույն միայն ինքը ուրախանալ, երևի շատ կարևոր է, որ սա
են տուներից է, որ կարծես համամարդկային լինի։ Արդյոք այսօր հայկական գեղանկարչությունը մրցունակ է։ Իհարկե մրցունակ է, քանի որ աշխարհում մեկ գեղանկարչությունը անկում է ապրում, թող տարինակ չթվացածես, փնտրումների մեջ է, կորցրել է իր կարծես թե հիմքերը, նոր ինչ-որ փնտրում են նոր ուղիներ, մենք մրցունակ ենք, բայց մեզ տեսնող չկա, քանի որ առաջարկ ենք շատ, որ պետք է կարողանաս հաղթահարել այդ պատնեշը, իսկ դրա համար մեծ ներդրումներ են պետք, այսօր աշխարհը եւ մեծ եւ շատ փոքր, մենք ընկել ենք այնպիսի մի լայն դաշտ, որտեղ այնպիսի մի կոնկուրենցիա է, որտեղ պետք է կարողանաս զորով կարծես թե մագլցելով հասնել ինչ-որ մի կետի, այդ հնարավորությունները հայ նկարիչները չունեն։ Եվ շատ պարզ, եթե ուզենաք մասնակցել որպեսզի մի միջազգային մեծ ցուցահանդեսի, որտեղ այս տաղավարի չափ մի սենյակի համար պետք է վճարեք 50-60 հազար եվրո, կատալոգի համար էլ հակին իվան, դա գործ է։ Եթե ուզենաք ձեր գործը ինչ-որ ձևով հասցնեք Սոտբիս և արժեքավորեք, այնտեղ Սոտբիսում է միայն ստեղծվում անունների արժեքները, մի քանի այդպիսի աուկցիոններ կան, դա դժվար թե կարողանաք դուրս թաքել և ձեզ նես թողնեն, ինչքան է բարձր արվեստ ունենաք, սա մի առանձին փակ արտ բիզնես ասած բառը, դա կործանարար է արվեստի համար, բայց դա փող բերող աշխատանք է։ Իսկ որևէ մեկը նույնիսկ այս շեմին չի կանգնել, ոչ միայն Հայաստանից, ընդհանրապես հայ նկարիչի մասին եք ասում, լավ, ամենաթանկ հայ նկարիչը, հայ նկարիչը ես կարող եմ ասել, կա այդպիսին, այո, բայց ինձ որ ասեմ, կստացվի որ ես գովազդում եմ իրան, չէ, նկարչում չեմ գովազդում, լավ, անունը չեմ տա, բայց ասենք իր գործերը այսօր վաճառվում է մոտ 100,000 եւ ավել դոլարներով, դա ձեզ հայտնի անուններից չի, այո, ոչ Սարյան է, ոչ Այվազովսկի է, ես ասեցի 100,000, նայեցեք, միլիոնների մասին եմ ուզում ասել, հա, ես էլ զարմացա, միլիոնների հասնող, միլիոն եւ ավել հասնող, միլիոն եւ ավել հասնող հայ նկարիչ կա, հայ նկարիչ կա, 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 բայց դրա կողքին մենք ունենք շատ ավելի փայլուն նկարիչներ, որոնք նկարները չի նկատվում, ընդունակ չեն հասնում այդ կետին, ես է իրական վիճակը այսօր, սա էլ մի շատ առանձին։ Իսկ այդ դեպքում մյուսները ինչպես են հասել դրան, ասում եք ներդրում է պետք անել, բայց ամեն մեկը չէ, որ ոչ նկարի, ոչ իրենց նկարիչների միությունն է ներդրում անում, ոչ պետությունը, բայց հասնում են, չէ՞։ Մի դրվակ պատմեմ, ասենք ինձ, Փարիզում ցուցանդես ունեմ, Փարիզի գալերիստը ինձ ասում է, մնա Փարիզում, որպեսզի աշխատենք միասին, ես քեզ կբարձրացնեմ, կհասցնեմ ինձ, ես նպատակ չեմ ունեցել երբեք դուրս ապրել, մի քանի ձևեր, ասում եմ, տես քո նկարը ես հիմա կդնեմ աուկցիոն, աուկցիոն դրողը Փարիզում կա այդպիսի մի մեծ աուկցիոն, կդնենք ինչ-որ որոշակի գումարով, դժվար թե առնել, որովհետև քո ազգանունը ոչ ոք չգիտի, մենք կառնենք, մենք կինը կբարձացնենք և կգնենք, մի ամիս հետո ես մեկ ուրիշ տեղ կդնեմ այդ գործերը, արդեն մի քիչ մի քիչ ավել, ես կանցնեմ, կանցնի 1-2 տարի կոլեկցիոներները եւ այն մարդիկ, որ փող են դնում արվեստի մեջ, կտեսնեն, որ այս ազգանունը, Աղամյանը ճանապարհ աճեց, ուրեմն սրա մեջքին կա մարդ կանգնած, սրա վրա փող են դնում, ինքը քո նկարը կառնի այսօր այդ գնով, արդեն բավականին բարձր, որտեւ գիտի, որ ով փող է դնում դրա վրա, կշարունակելու է, որտեւ փողը կորցնելու, եւ այդ Աղամյան Կարենի ստեղծագործությունը, որ ինքը այսօր գնեց, ասենք թե 10-50,000 դոլարով, վաղ կդառնա մի զրո ավել, սա ճանապարհներից մեկն է, եւ ուրիշ շատ նյուանսներ կան, մենք այդ դա աշխատանք է, որի մասնագետները մենք կամ չունենք, կամ չենք կարող, սա իմ գործը չի, ոչ էլ միությունների գործն է, սա արդ արվեստի բիզնեսի մեջ փող դնողների գործն է։ Ինչ է պակասում Հայաստանին։ Ես հենց հիմա զբաղված եմ, գիտեք, Հայաստանի զինանշանի վերամշակմանը,
Այն հայտնի զինանշան, որը մենք գիտենք, որը դուք գիտեք, որը չարաբեր է։ Ապա դա շատ երկար պատմություն կրիտիկացի, բայց ես դրանով զբաղվում եմ արդեն 4-5 տարի։ Հետո պարզվեց, որ հերալդիկայի մասնագետ Հայաստանում չկա։ Չկա, բազմապես չկա, ես ինձ չեմ համարում դեռ մասնագետ, բայց հավատացեք, որ շատ բան գիտեմ, և պարզվեց, որ մեր զինանշանի մեջ կան ոչ միայն թերություններ, որոնք հերալդիկայի օրենքների դուրս են, այլև չարամիտ ներմուծումներ։ Այդպես նզովք կա, հա՞։ Նզովք կա։ Կա նզովք, որը շատերը չեն նկատել, հիմա կարծես բոլորը գիտեն, և ես հիմա կատարում եմ իսկապես պատվեր, և մի 15 օրից վերջնական ավարտած կլինի տարիների իմ աշխատանքը։ Հետաքրքիր է։ Սա առանձին նյութ է։ Սա առանձին նյութ է։ Սա նոր քննարկման նյութ է։ Սա քննարկման և շատ հետաքրքիր նյութ է։ Ես ինչքան խորացա տեսա, որ զարմանալի հետաքրքիր աշխարհ է, որին Հայաստանը ծանոթ չեն։ Այսա մենակ պակասում է։ Աշխարհի բոլոր երկրները, կիրթ երկրներում կա հերալդիկ խորհուրդներ, կամ պրեզիդենտինքից, կամ կառավարությանից, որոնք ստույգ հետևում են, որպեսզի այլ բոլոր պետական նշանները, լինեն դա համայնքի նշան, քաղաքի նշան, կամ ինչ-որ պետական հիմնարկների նշանները, լինեն ճիշտ, բարի ուղղությամբ, հերալդիկայի օրենքներին համապատասխան, և ոչ մի նշան, ոչ մի թաղապետ չի կարող իր համար կամ գյուղապետ իր համար մի նշան նկարել և ասել սա իմը, մինչև չանցնի այդ սանդղակով, մինչև չստուգվի, Հայաստանում դա պակաս է։ Երևի ուրիշ պակաս բաներ կան, բայց ես պահին ես… Մոսկացա, լավ, իմ մոտ այնպիսի տպավորություն էր, որ մենք համատարած ինչ-որ թուղթ ու գրի տակ ենք հայտնվել ու բացող էլ չկա։ Ես բացում եմ։ Դուք բացում եք։ Ես թուղթ գիրուարցող եմ, բայց ես ճիշտ ստեղծում եմ հիմա։ Հրաշալի։ Երաշտական ո՞ր ստեղծագործությունը շարունակ ձեզ ուղեկցում են և շատ սիրելի է։ Գիտեք, տարբեր ժամանակների տարբեր են եղել։ Ես հիշում եմ, ուսումնանում առաջի անգամ սկսեցի ինձ համար բացահայտել ջազը, և Դեյվ Բրուբեքի Take Five-ը ինձ համար դարամաց որ մի բանալի, որով ես սկսեցի շարունակել։ Ամբողջ մանկությունս անցել է կլասիկ երաժշտության լսելով, որտեղ տանը շատ հարգված էր, և ունեինք այդ պլաստինկաների, այդ կոշտ պլաստինկաների, որ ջարդվելու ունակություն էին, մի մեծ հավաքածու, որի հիմնական մասը ես հիմա ունեմ, պատիֆոնը, որը պետք է պետատես և լսես, իսկ եթե այսօր ասեմ, որն է ինձ համար ամենամենա, երևի Բախի ստեղծագործությունները։ Մեծ աջիքով լսում եմ Հայրիկ Մուրադյանը։ Այսինքն լավ երաժշտություն է, կարող է ջազ լինել, կարող է կլասիկ լինել, դասական, կարող է լինել ժողովրդական, եթե նա լավն է, շատ ընկալելի է։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ, մեր չեմ վախենում։ Բոլորովին։ Վախը այն բանն է, որ մարդու մեջ կա, անպայման, դա բնազն է, բայց ասել, որ վախենում եմ, ես չէի ցանկանալու, բայց ասել, որ վախենում եմ, թույլ տվեք չպատասխանեմ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ճակերտներում այսօր պարոն Կարեն Աղամյանն էր, բարի գիշեր, կհանդիպենք։